Էս պատը, հիմա որ Վարդանս նկարում է, իմ ամենասիրած անկյունն է այս տան, ամենասիրած անկյունն է, որովհետև ստեղ բոլորը իրանց մաղթանքները ինչ-որ մի բան թողել են, գրել են, ում գիտես ստեղ կա։ Ես ուզում եմ Ես կարամ մի բան գրեմ։ Կգրես։ Գրեմ Ես Արմենը։ ուզում եմ հատկապես էսի մի հատ նկարես մեր Աստվածի Գոռ Կիրակոսյանի գրածն է։ Դու մեր Դու միշտ մեր Կարամ ասեմ։ Ասա, մենք Գոռս է գրել, դու միշտ մեր վզին դրած ունես։ Այսօր ձեր տան պատին գրած է, կարանտիում է։ Էդի իմ խոսքերից է, որ միշտ ես ասում եմ, հիմա ինքը տենց գրել է։ Իրեն Իսկ ուրիշ անվան առաջինը պես, հա, որ- Իրենն է գրել, հա, իսկ առաջի գրառումը որ արել է, դա Արմուշն է գրել, բայց պիտի գտնեմ Արմուշի գրածը։ Ամենաառաջինը Արմուշով է սկսվել։ Ինձ թվում է բոյով չափի, որ Արմուշի Հեսա, ով ինչ գրի, էս պատին մեկը գիտես կորիզը ովքեր են պաչածա։ Էսի Արմուշն է գրել։ Կորիզը ովքեր են, այսինքն առաջի գրողներն ովքեր են։ Առաջի, էս է Ռաֆոս է գրել Երանոսյան։ Մի խոսքով, բոլորը ստեղ Ինչ է գրել են։ գրել Ռաֆոն, Արմեն։ Արմեն, հիշի, դու մասովկա դերասան ես։ Վիրավոր։ Իսկ դու գիտես, չէ՞, Գրիգոր Լուսավորիչին։ Այո։ Այսօրվանից Դավիթ Լուսավորիչն է, ես եմ Լուսավորիչ։ Այս տան տարածքը կարող եք վարձել գովազդի համար։ Այս հաստատ դու գրած Չէ, կլինես։ էսի Դավոն է գրել։ Բախի ա ջնջե իրա գրածը։ Ստորագրությունն ա ջնջել մեր Լևոն։ Բոլորը ստեղ գրել են, բոլորը, բոլորը ստեղ գրել են ինչ որ մի բան։ Այս տանը ապրել եւ ստեղծագործել է Արմեն Դարբինյանը։ Էս ով ա գրել։ Էսի բանա Գրիգոր Դանիելյանն ա Գրիգոր գրել։ Դանիելյան։ Բոլորը Արամն ա Պետրի գրել, Վաչեն ա գրել։ Մի խոսքով շատ-շատ մարդիկ են գրել։ Իսկ էս OK bye-ն ով ա գրել, որ Հենց Վաչե Թովմասյան։ անգլերեն ա գրել, որտեղ ինքը հայտնի դերասան է հոլիվուդյան։ Մի խոսքով բոլորը գրել են Վահագը 32-ից, Իրեն Ուրուխանովան տեսար, Լուիզա Ներսիսյան, բոլորը, բոլորը ստեղ Ով եկել են, ովքեր ով եկել է իմ ԱՄՆ, ձեր տուն, տուն ով եկել։ եկել, բոլորը, այո, ով եկել է մեր տուն, Ամերիկա հատկապ ու մեր տուն, բոլորը եղել են։